Իս Գյորգին խնդրեցի, որ ինձ իր հետ տանի։ Հիշում եմ, կախվել էի ոտքերից ու բաց չէի թողնում։ Իսկ ինքը լուր էր։ Լուր կանգնած նայում էր։ Հնարավոր չես տանում, մի քիչ հանգիստ խոսակ, բոլոր ներվան գիժեք դառել։ Չնայած ես շատ եմ ուրախ, ես կնեմ լրիվ իմ սրտովը։ Այսինքն չես հավատում, որ հղի եմ։ Ու հասկացա, որ եթե մենք իրար իրոք սիրեինք, մենք հիմա ամուսնացած կլինեինք։ Արի աղջիկ, վաղը, Արմենիա պրեմիումի եթերում։